Ես ոչ մեկին չեմ ուզում մեղադրեմ ոչ մի բանում։ Նույնիսկ ամենքս մեր մի հատ մեղքը, մեծ մեղքը ունենք, բոլորս անխտիր։ Բայց սենց մի հատ բան կա, եթե Աստված այդ երկիրը հենց տրվել է մեզ, որտեղ մենք ծնվել ենք, ես սենց հույսս ու հավատս այնքան մեծ է, որ գնալու եմ։ Ես գնալու եմ իմ երկիր, իմ երգերը հնչվելու են իմ երկրում։ Նույնիսկ առ այսօր ես երգում եմ ու հպարտորեն եմ երգում այդ երգերը, որովհետև Արցախը ոչ թե միայն դա հանձնեցինք, մոռացանք, ոչ, դա ապրելու է եւս մեր մեջ, մեր թոռների մեջ, մեր երեխաների մեջ։ Ես չի թվում, որ ամբողջ երկրագնդում հայերը ցավ չեն ապրում դրա համար, որովհետև այսօր Արցախը չկա։ Բայց մենք պիտի այնքան հույսով ու հավատքով ու շարունակական, ոչ միայն այդ մի հատն էլ ես եմ կարողանում անեմ, դա իմ երգն է, դա ես երգով եմ իմ ցավը արտահայտում, կամ ես երգով եմ ուզում հույսս, հավատս պահեմ, որ մի օր վերադառնալու ենք մեր հայրենիք, դրա համար լինելու են երգեր, նույնիսկ ասեմ 26 թվականին շատ հետաքրքիր երգեր է սպասվելու հենց իմ հայրենիքի հետ կապված։ Ես ուզելու եմ, որ միշտ բոլորս հիշենք, որ Արցախը կա, որովհետև ինչքան մենք հիշենք, այնքան Աստված մեզ կների մի օր, ինձ թվում է, ու թույլ կտա վերադառնալ մեր հայրենիք։